Այս քննարկումների արդյունքում, երբ որ մենք քննարկում էինք այս քաղաքական թեզը իրագործելու մասին, առաջացավ այսպիսի մի հարց. Քանի որ հարակվե անցկացնելը որոշակի բեռ է համայնքային բյուջեի վրա, հարց առաջացավ. Իսկ ինչու ենք մենք պարտադրում հարակվե, եթե կարող է լինել դեպք, երբ որ առարկություն չկա խոշորացման վերաբերյալ, այսինքն նույնիսկ այն դեպքերում, երբ որ առարկություն չկա, մենք կստացվեր, որ համայնքին պարտադրում ենք սեփական միջոցները ծախսել ակնհայտ հարցի ակնհայտ պատասխան ստանալու վրա, եւ հետեւաբար մենք որոշեցինք չգնալ այս ճանապարհով, այլ գնալ մի փոքր այլ ճանապարհով. Երբ որ մենք հայտարարում ենք կառավարության մտադրության մասին խոշորացման վերաբերյալ, հայտարարում ենք փունջը համայնքների, եւ այն համայնքում, նախկին համայնքում, ապագա բնակավայրում, որտեղ կա առարկություն, այդ համայնքում կարող են քաղաքացիները իրենք նախաձեռնել հարակվե։ Եվ երբ որ հարակվեն նախաձեռնվում է եւ արձանագրվում է դե յուրե, որ համայնքը, համայնքի մեծամասնությունը դեմ է խոշորացմանը, այդ պարագայում արդեն մենք այդ կարծիքը հաշվի ենք առնում եւ ինչպես ասել ենք, նման պարագայում ձեռնպահ կմնանք խոշորացումից։ Խոշորացված համայնքները ունեն բյուջե և հետևաբար այդ բյուջե ունենալու բերումով ավելի մեծ աջակցություն են ստանում կառավարությունից։ Ես ասեմ, որ միայն 2019 թվականի ընթացքում Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի միջոցով 24 միավորված համայնքներին տրամադրվել է 44 միավոր կոմունալ և 25 միավոր գյուղատնտեսական տեխնիկա 1.2 միլիարդ դրամ ընդհանուր արժեքով։ Այս տարի մենք մոտավորապես 16 միլիարդ դրամի սուբվենցիոն ծրագրեր ենք իրականացնում։ Սուբվենցիոն ծրագիրը ի՞նչ է։ Սուբվենցիոն ծրագիրը կառուցվող ճանապարհ, լուսավորություն, ջրագիծը, մանկապարտեզը, մշակույթի տունը և այլն։ Եվ այդ ծրագրերի ճնշող գերակշիռ մեծամասնությունը իրականացվում է խոշոր համայնք, խոշորացված համայնքներում։ Մեր կոչը այն է, որ այդ բանի տեղային հայրենասիրության տրամաբանությունից դուրս գանք, որովհետև ժամանակակից չափանիշներով ցավոք սրտի Հայաստանի Հանրապետությունում այսօր մի միջինից մի քիչ մեծ քաղաքի թվով բնակչություն է ապրում, և եթե մենք այսպես մարզ-մարզ, գյուղ-գյուղ, քուչա-քուչա, առանձին ինքնություն ձևակերպելու պրոցես սկսենք, մեզ ոչ մի լավ բան ապագայում չի սպասում,